Փաստ է, որ մարդիկ ամեն դեպքում փոխվում են կոնկրետ գործողություններ կատարելով, այլ ոչ թե թեորետիկ տեքստեր կարդալով։ Գլոբինգում ո՞ր արժեքներն են ձևավորում ներքին մշակույթը։ Արժեքներն ընկերության ինքնությունն են, ու արժեքներում շատ կարևոր ու առանցքային նշանակություն ունի HR բաժինը։ Դա լավագույն տաղանդների ներգրավումից մինչև գնահատման մեխանիզմների ներդրում։ Գլոբինգում մեզ համար կարևոր է դրական ազդեցությունը ու այն, որ Գլոբինգի բրենդը դրական ազդեցություն է բերում, դրանից բացի ընկերության ներսում իրականացնում ենք տարբեր բարեգործական նախագծեր, որտեղ որ կարևորագույն նշանակություն ունեն թիմերը։ Մենք նաև ունենում ենք ներքին ծրագրեր, որտեղ որ մեր թիմակիցները կարողանում են իրենց պրոյեկտները ներկայացնել և ֆինանսավորվել։ Ամփոփիչ միջոցառման ժամանակ մենք արդեն ողջ թիմով գնահատում ենք լավագույն նախագիծը, որը արժանի է, որպեսզի ունենա շարունակական բնույթ։ Այս նախաձեռնությունները թույլ են տալիս, որպեսզի մեր թիմակիցները ևս զգան բարեգործություն իրականացնելու բերկրանքն ու հաճույքը։ Ապահովում ենք թիմայնությունն ու իհարկե թույլ են տալիս, որ մեր թիմակիցները կարողանան գնահատել և կարևորել նաև շրջապատի դրական ազդեցությունը։